Անձնական կյանքում դեռ ոչ մի բան չկա, որովհետև ես չեմ կարող գտնել իմ թագավորին, այսինքն ինձ թվում է նրանք բոլորը մահացել են։ Այսինքն չկա ուժեղ տղամարդ, որը ես ուզում եմ։ Դեռ չկա, ես սիրում եմ, որ ինձ նվաճեն, իսկ տղամարդիկ մի քիչ այն որ հավես չունեն նվաճելու, ուզում են միանգամից, որ ամեն ինչ արագ լինի, բայց այդպես չի լինում։ Չես կարծում, միգուցե չկարողանաս գտնես, Կարա լինի։ Հա։ Ես չեմ կարող համակերպվել ոչ ուժեղ տղամարդու հետ։ Ես սիրում եմ ինձ զգալ թագուհի, դրա համար կամ լինի լավագույնը, կամ պետք է չլինի ոչ մեկ։ Եթե կմնամ մենակ, ուրեմն երկու հատ կատու կպահեմ ու այդպես։ Ու սիրուն կապրեմ երկու կատվի հետ։ Հասկանալի է, մարդիկ է մոտենում, Այո։ Ցանկացած կին ցանկանում է փոքրիկ սիրված լինել, նվերները Վայ։ սպասել եւ այլն։ Իսկ դու Ինձ թվում է հետաքրքիր անակնկալներ միշտ սպասվում են։ Ես սիրում եմ, որ ինձ չեն ասում, որ ինչ են նվիրում եւ ով է նվիրում, ուզում եմ միանգամից լինի։ Եվ կլինի, միշտ այդպիսի լինում է, չես սպասում, ով կնվիրի եւ այլն, եւ դրանից էմոցիաները ավելի են սենց վառ լինում, բայց շատ տղամարդիկ այդ օրը գնում են քաղաքից դուրս գործերով, որ ինչ որ բան չնվիրեն երևի, կամ այն որ կներես կյանքս գործերով Մոսկվա եմ գնում կամ ինչ որ այդպիսի մի բան։ Բայց ամենակարևորը կրեատիվ պետք է լինի տղամարդը։ Ոչ միայն ծաղիկներ եւ փուչիկներ, խաղալիք, արդեն մեծ ենք, ինչ խաղալիք, կոնֆետներ։ Այո, կրեատիվ ու ոչ միայն մարտի 8-ին անեն հետաքրքիր անակնկալներ, այլ ամբողջ տարվա մեջ անսպասելի։ Գրառում էիր այսօր Facebook-ում, որ այսօր շատ գժական ելույթ ունեի։ Այո։ Բացես մի քիչ չակեր։ Հա, կերգեմ իմ նոր երգը You Are The One, DJ Donzi հետ, եւ ինչպես միշտ կտամ մեր հանդիսատեսին տենց վառ էմոցիաներ եւ իհարկե կլինի տարբերվող ելույթ իմ կողմից։ Առաջիկայում Առաջիկայում մի շաբաթ ես նկարահանում եմ տեսահոլովակ։ Արդեն կաստինգը եղավ եւ մենք ընտրել ենք հետաքրքիր կերպարներ։ Տեսահոլովակը կլինի մի քիչ սկանդալային,